Խոչան, այսօր մեր ասուլիսը կվերաբերվի հիմնականում գյուղ ոլորտին, որը այս ընթացքում շատ բացիթողի վիճակում է հայտնվել։ Կարելի է ասել առասար ոչնչացման եզրին ենք այն։ Ինչու՞ մար, որովհետև թե պարտադրանքի հարցով, թե դիզբարելիքի հարցով, թե ողորմական չերի հարցով, կարելի է ասել գրեթե տեղաշարժ չկա։ Ուրեմն ես կուզեմ անդրադառնամ այս կառավարության վերջի որոշման 281-ի որոշմանը, այդ պարադանութի սուբսիդավորման հետ կապված։ Ուրեմն ես ներկապայիս բերել եմ համ այդ որոշումը ըստ հավելվածի, համ մինչև այդ մեզ ուղարկած այն ծրագրի նախագիծը իրանց ամեն տվյալներով, թե ինչքան որ մարզին, ինչքան սիլիտրային անհրաժեշտ ու գները ինչքան է տադանվել։ Ուրեմն մեր մարզին նախքան այս ծրագիրը, որը իբր թե մտցրել են, թե 3 հեկտարի, մինչև 3 հեկտարը սուբսիդավորվի, բայց այս թվով, փաստերով հիմա նկարենք է, նախտագանի ժամանակ, կոնկրետ Շիրակի մարզին, խնդրեմ, Շիրակի մարզին, 5000 տոննա ազոտական, 50-50 տոննա ֆոսֆոր կալիում, նախնականի։ Երբորսիկ բոլորին կվերաբերվի անխտիր, անկախ 3 հեկտար կամ ավել կամ պակաս։ Տվյալ ծրագիրը որ հաստատել է, արդեն հաստատված, դիա, Արայիկ Հարությունյան, աշխատակազմի ղեկավար, Շիրակի մարզ, խնդրեմ, էլի նույն թիվն է, 5000 տոննա ազոտական, 50-50 տոննա կալիում, ըստ էության ժողովուրդ, այն հանգամանքը, թե իբր մինչև 3 հեկտարին կվերաբերվի, եթե գնանք ըստ թվերին, փաստերով, բող, այսինքն մեր մարզին հասանելի էսպես ասած, մեր մարզին պետք գալացող պարադանդը ամբողջությամբ սուբսիդավորված է։ Այդ բյուջեից դուրս է գրված 4.9 միլիարդ դրամ փող գումար։ 5000 տոննա մասնավորապես մեր մարզի պարադանդը ազոտականի մասն է խոսքը, սուբսիդավորելու համար։ Հիմա ես չեմ դուք եք, ըստ ձեզ, կամ ստեղ կա թուրի մատրություն ասեմ, թե չիմացություն կամ միդում, որը կասկածելի ավելի շատ իմ մոտ որ միդում կա ստեղ, այսինքն ի՞նչ դուս կա, եթե մարդիկ հիմի դիմեն 3-3 հեկտարով եւ այլն, դա շատ վտանգավոր հարցեր կա, մարդկանց գերակշիռ մասին բանը, միդումնավոր դրտենք է քերական դաշտ, այսինքն մարդը դեր չտա մեկը իր հարևանին ասի, թե դու չես վերցնել բեր եւ իմ քուանովը ես վերցնեմ։ Այն մյուս մարդը վարձակալությամբ է հողերը, չի է բերել ներկայացնել, վարձակալությամբ այդ մարդը գցանե, այդ վարձակալի անունով կվերցվի։ Օր երկուս մյուսով է հանգած հարևանը, այստա դիմումը քերե կամ համայնքի ղեկավարը կամ մարզպետարանից մեկը, թե այդ մարդուն, թե տվողի, թե արդողին, բանը քերական որոշ կրքով պատասխանատվության ենթարկել։ Հիմա այսինքն, ի՞նչ է դուրս գալիս, եթե բոլորի վերաբերելի պարադանութի չափը Շիրակի մարզում 5100 տոն էր, բոլորի մասով, առանց 3 հեկտարի սահմանափակման, ու հիմա 3 հեկտարի սահմանափակումը կա, էլի նույն թիվն է, այդ իմաստը ո՞րն էր, ես չհասկացա ստեղ, սահմանափակում, 3 հեկտարի սահմանափակումը դնենք, ենթադրաբար պետք է պարադանութին քի քանակը քիչ է ներ, ճիշտ է, կամ ստեղ մի դումը ինչում եմ ես տեսնում, թող է դրանով իրավապահ մարմինները զբաղվի, ես այդ ոլորտից չեմ, բայց մի դում կա, այն որ ասեմ հանցավոր կասկածի հիմ կա, հենց կա, եթե սահմանափակում եք դրել, այսինքն գենտադրել, որ բանը 5000 տոնից մոտավորապես 2-3000 տոննա պետք է 3 հեկտարի սահմանաչափով մարդիկ վերցնեն, բայց եթե դուք դրել եք 5000 տոննի սուբսիդիա պետ բյուջեից, փողը դուրս պետք է գրեք, 4.9 միլիարդը գրել եք այդ բյուջեից, ես հիմնավորումը դուս են գրել, որտեղ հրամանը կա, այսինքն կան իրանք, ես կենտադրեմ դա, որ մի անգամ ՍՊ-ը սարկեցին, ժողովուրդն ի՞նչ գիտե, 3-3 հեկտարով օրինակի համար վերցրել է այդ պարադանութի չափը, այդ ՍՊ-ի անունով կգրեն, որ իբր այդ ՍՊ-ն բաղակարարել է այս մյուսին, սուբսիդիան կրան հանգիստ ձևով արանքից կոպիտսաց հանեն։ Քտիրը այդ առումով պարս հասկանալի եղավ, ժողովուրդ ջան, եթե ինչ որ պահ կա, որ խոսքիս ենք ըմբռնելի, չեմ արդարադրի, դուք սկսեք ավելի ըմբռնելի սեն թեզին։ Այսպես ես ասեմ, հարցնեմ, այսինքն ինչ կստացվի,
50 հեկտար հողա տարած։ Հա։ Դուք 3 հեկտարի հաշվով ցես պիտի տան, չէ՞։ Ճիշտ է։ Այսինքն ավելցուկ կերնի պարդանյութի սելիտրայի, իրանք կարող են հետ տանել։ Չէ, նայեք։ Եթե ես ունեմ օրինակ ավել 50 հեկտար, իրանք 3 հեկտար պարդանյութի մասով սուբսիդիա կենեն։ Ամեն հեկտարին է 10 պարդ։ Ազոտական 8-6 պարկ ֆոսֆոր կարի։ Բայց եթե սուբսիդիա չլիներ 5000 տոննա, էլի մեր Շիրակի մարզին դերի դեր։ Այսինքն, ստեղ միտում կա։ Միտում կա։ Եթե սուբսիդիա չլիներ, մեր մարզին 5000 տոննա ազոտական պարարտանյութ է պետք։ Իրանք է նշել են որ հիմա մարտի կան ունին 50 հեկտար ծերսածի պես։ Հիմա 50 հեկտարից 3 հեկտարին է տալ, մնացածը այսինքն իշքան այդպես հազարավոր հեկտարներ։ Բայց այդ 50 հեկտարը Իրանն է, թե ինքը վարձակալել։ Կա Իրանն է, կա վարձակալել։ Մարտիկ կան որ ունին 50 հեկտար, մարտիկ կան վարձակալությամբ ունին։ Օրինակ մերը 80 հեկտար։ Բայց այդ 5000 հեկտարը պետք է աշտա Շիրակի մարզում։ 50 հեկտարից 47 հեկտարի պարտադանում դա է սուբսիդավորված։ Սուբսիդիաներն են 50 հեկտարից, օրինակ թիվը ֆիքսես, բայց 3 հեկտարը սա ապաշկանա ֆինգը քսորան 3 հեկտարին է ելել 47-ը գնա շուկայից դուար բայց այս դոկումենտների դրել 5000 տոննան էլ երած է մեր մարզի ամբողջ պահանջարկը 5000 տոն է եթե դու 5000 տոնի պահանջարկը սուբսիդավորել ես երբայ էլ ինչու՞ մար է ծամանապահը մարդկանց մեղում ես այլևալյուսան թե որոշ մարդկանց գրբան ես ուզում հարած տասնես Ման քու թղթաբանության է դեմոկրատիա։ Ըստ ես թղթաբանության ու կարգ ես տոն կենստեկա, եկեք 47 հեկտարն էլ է։ Այս օբյեկտը։ Բացի այդ, այստեղ մի ադամ է բանա, ավելի կարևոր բան կա էլի։ Ուրեմն տեսեք, այս թվերը ինչ որ նշվել է, բանը քանի տոննա, ամենը 55000 հեկտար բարելահող պետք է սուբսիդավորեն, այսինքն, այդքան քաղաքացի որ բանը, այս ազոտական սիլիտրան Թեկուս սահմանափակումով միջև 3 հեկտար վերցնեն, այդ գումարը կազմի, եթե սա օգտվին, 11 միլիարդ դրամ, ոչ թե 49 միլիարդ դրամ։ Տեսեք ինչու՞ն է խնդիրը։ Այսինքն կառավարությունը մի ադամ որոշում է հաստատել, ես չեմ հասկանում, էկոնոմիկայի նախարարությունն ցենք հասկացանք որ գրագիտությունից իրանք թույլ են դիկավացուցվա փաստերով ունենք, բայց կառավարությունը որոշում է հաստատում, այդ գրագետները չեն տենում որ այնտեղ ես քաղաքացիները սկան ինչը սա տոնայով այս հեկտարների համար վերցնել որ սա օգտվին է ծրագրից 11 միլիարդ դրամ կյանի այսինքն Շիրակի մարզը Գեղարքունիքի մարզը դա հաստատի ֆիքսել է որ ամեն հեկտարի հաշվով 500 կիլո ազոտական 400 կիլոգրամ ֆոսֆոր 300 կիլոգրամ կալիում այսինքն 24 պարկ ամեն պարկի դիմաց ինքը 9000 դրամ փող կուտա սուբսիդիա Այսինքն կստասվի որ ամեն հեկտարի վրա, որ եթե մարդը էստա, սյոր համընց կալիում տու, համ ֆոսֆորը տու, համ ազոտականը տու, 216000 դրամ, պետք է այդ մարդու փող տա, կոմիտացած այդ իր հեկտարի վրով։ Է թիվը ֆիքս է կառավարությունը, որ խնդրեմ, ա թիվը ցույց տա։ 55000 հեկտար կպարարտացվի, խնդրեմ, դա թիվը ֆիքս է, ա 55000 հեկտար։ Այդ ձեր ցավը տանեմ։ Ենթադրենք բոլոր մարտիկ, ամբողջ մարտիկ կերտանք ասեն որ ես բոլորից է վերցնեմ դա կառավարություն փոցադե տանեմ։ Ամազոտ ու համկալյում ու համֆոսֆորտ ու։ Այդ բազմապակիկ 55000 հեկտարը քու գրած հաստատել ես կառավարություն։ 55000-ը բազմապակիկ 216000 դրամով։ Ինչքան փող կերնի։ Հիմա ինսածս ո՞րն է։ Թվաբանության մեջ աբսուրդային հարցեր են ստեղ։ Այսինքն կամ Եթե դու ես ցուցակ ուզել ես հավելվածի մեջ, նշել ես որ ըստ մարզպետարանից ներկայացած պահանջի ես ցուցակ, իշքան որ սուբսիդիան ելել են, այս ես ըսի ներկայացել եմ մարզերից ներկայացած պահանջարկն ըստ պարտադրանքի տեսակների։ Այսինքն Շիրակի մարզից կոնկրետ ներկայացված է 5000 տոննա ազոտական պարտադրանք։ Այդ դու որպես ինչ համանախագում դերել։ Որ մարտիկ ելի եմ ասում, այստան հարևանին, բարեկամին Այն մյուսի անունով պարդանում դուս կերեն։ Սեք այդ սամանապատման իմաստը ո՞ր են։ Այսինքն ձեր խոշո հողա տարածքը պիտի մարացնեք։ Տարբեր բարեկամների անունով։ Հեմի ասեմ, եկ կոնկրետ մի հողեր ունի գնաց, որը մինչև հիմի այդ հողի տիրոջ անունով է։
Մեկի աղջիկ են երաշտասնանք սպասեն հեկտարության մեջ մտնենք եւ այն։ Հիմա ի՞նչ։ Այսինքն ես դու պետություն, ինձ այն օրս է դերտեսքը, ես երտամ այդ մարդուն, ասեմ, եղբայր, քուողը քուանով դե, հետաս կերնի քուանով գրի այդ բարդանտը։ Դա իրաց ուզածը։ Դա իրաց ուզածը, ես չեմ հասկանում։ Այսինքն մարդուն զորով դերտում են անձնավորության։ Կամ մյուս բարագան։ Գնի այդ կավված։ Մենք իրաց զգուշացրել ենք մինչև այդ։ Մինչ այս մեզի օրը գել էին թուղթեին առաջպատ չհաստատված կառավարության ծրագրից։ Խնդրեմ, մի ցույց տամ։ Ահա, ուրան է սրում մեջտը։ Գինը մի ցույց տամ։ Գեները ֆիքսված էր։ 19000 դրամ, խնդրեմ։ 19000 դրամ ֆիքսել էր կառավարությունը, 50-50% պետք է 9.5-9.5։ Բայց մի ձգեց ամենիստին, մեր միշտ մենք ագիտացիաներ եր կաբերում էինք, որ խոսքիս ենք մեզից էին մի միտինգ երեք, մի ցույց երեք, մենք կենենք ժողովրդին գասնենք։ Մենք էսենք լավ որ ժողովրդի համար դեն են հարց չկա։ Բայց անխնդրեմ, ձեզի ցույց կտամ։ Ինչ կան է գրած գինը ֆիքսված։ Հիմա ներկա դրույցը, նայեք տեսեք ինչ կան այն։ Բերեցի հասցեցի ստեղ մեր բան, շեշտել են, նայեք ինչ կսեմ։ Շեշտել են որ 9000 դրամ մինչև կուտանք, բարդանուտի գիններ բարձրացրել են։ Այլ հիմա Դաշե մինչև այսօր ցուցակ եմ բերել 14-ադ մադակարարի վեր։ Ան խնդրեմ, ես եմ մադակարարների անունները, տեղերը։ Խնդրեմ, համարները կա, զանգեք մադակարարներին, ցանկացածին, ասեք, դուք պարադանուտը քանի՞ս եք պատճառում։ Ըստ այս ներքին կիսաբաց դրների առանց խոսակցությունների 22000 դրամ պետք է հին դնեն, 23, 22-ից մինչև 24, որից պետությունը 3 հեկտարի դաշ այդ բարագան տա 9000-ը, այսինքն ժողովրդի վրա էլի 10 հեկտար 4000 նստած են մտի այս բարադանը, տա ազոտական բարադանը։ Հիմա իմի մեջ հարցը ծագում։ Այսինքն ինչ է, ինչ ստացվավ էս ամեն ինչից։ Բանը, կառավարությունը իբր բարի քայլ էր արել գյուղացիների հանդեպ, բայց ընդդուք գինը նորից բարձրացրավ, այսինքն դեմից սարկեցի բարադանուտի գինը 20000 դրամ։ Ես չեմ հասկանա թե ինչ է, դա գլա հարց է։ Բանը, իշխոր լուբոյ հարց է կերնի, գազ լուստի ջուրը, դեմից թիվ կկրակեն, դիճծեն են մեկի չեմ կայնինգը, այսինքն 3 անգամ բարձրացրին, 2 անգամի վերա բարեշան։ Հիմա 14000 դրամ, այն վաղ 6-7000 էր, սարկին 20000, դիճծերին 6-7000, 13-14000 դրամի վերա բարեշան։ Այսինքն այս իրական օգնություն չէ։ Միանշանակ օգնություն չէ։ Ստեղ ես էլիքսեմ, իրավապահ մարմինները թողսորով զբաղվին։ Խնդրեմ, ցանկացած փաստ, ցանկացած աջակցություն, ինչ որ մենք կանանք այս հարցի բացահայտմանը, այս հարցի լուսման օր մեր ժողովրդին լավ է լինի։ Օր մեր եթե իրական գյուղացում, իրական գյուղացում աջակցություն ունի այս հարցում։ Գրել են կառավարության ծրագրի մեջ հաստատածի մասին խոսքը։ Խնդրեմ, կետով ձեզի ներկայացնեմ։ Որ այդ ոչ ցես, պես չեն այնպես էր։ Մի վարդյան։ Իրենց ասելով այսօր անից պետք է մադակարարում է սկսվի։ Ահա, բայց ես հաստատված ծրագիր գրել եմ նորս, մեր օգնի։ Ներկայումները ինչ իրեն։ Մարդիկ հստակ ինչ են նշում, բայց կառավարության որոշումի մեջ գրածոր ամսու 17-ից մադակարարումը սկսել։ Կառավարության որոշումը, կառավարության որոշումը ներկայ։ Մենք մադակարարի կարող ենք զանգել։ Հիմա կզանգենք։ Քեդրե, մեր օգնի մի կզանգենք։ Բանը մադակարարը 10-րդ կետի մեջ նշած է։ Ուշադիր ամսաթվերին նայեք, էլի տրամաբանություն զուտ ուղղակի։ Մադակարարների կողմից պարադամտերի վաճառքն իրականացվում է մարտի 17-ից մինչև հունիսի 15-ը։ Մյուս կետով գրածի օր, ահա, 15-րդ կետում շարունների ծրագրին մասնակցելու համար մինչև մարտի 21-ը ներառյալ դիմում են համայնքի կամ վարչական ղեկավարի նշելով նախընտրելի մադակարարին, պանջող պարադանուտերի քանակու տեսակը։ Այսինքն մինչև ամսու 21-ը ներառյալ համայնքի ղեկավար, վարչական ղեկավար պետք է տվյալներ հավաքեն, թե օրինակ Ավագյան Տիգրանի իշխան պարադանուտը, Ավագյան Գևորին իշխան, Մխտար Գևորքին իշխան, Հակոբյան Արամին իշխան։ Այդ տվյալները եթե մինչև ամսու 21-ը ներառած պետք է հավաքի։ Մյուս կետով գրած որ երկրորդ ընտասքում 21-ից հետո երկրորդ ընտասքում համայնքի ղեկավարը ի՞նչ է պետք է բերի դա ամեն ինչը։ Գրավոր դիմեմ ադակարարներին։
Մադա կարարն է, երկորվա տասկում պետի կերավոր պատասխան է, ուշադ իր ստեղ, թե պարադանութը երբ կարող է բերել, ու ինչ կենով կարող է բերել, գինը ժողովուրդը հեմի ներկատրության պաշտոնական խնդրեմ դիար կերած է, 18-րդ կետը կարդում է բառացի, մադակարարը նախնական հայտ ստանալուց հետո երկու աշխատանքային օրվա ընթացքում գրավոր տեղեկացնում է համայնքի ղեկավարին մադակարարման և վճարումների ժամկետների, մադակարարման վայրի, ինչպես նաև պարադանութների վաճառքի գնի վերաբերյալ։ Այսինքն, բնակի չկերտա դիմել համայնքի ղեկավարին, որ ինձ պետք է ենթադրենք 30 պարկ այս պարադանութից։ Բայց այդ մարդը գինը չի դե, գինը չի դե, ես կամ 14 հատ բերել են, 14 հատ մադակարար ընկերություն, ես չի դեմ են խոսքի հիմնականով են, թազամարդիկ շատ կա, ասենք այս մարդիկ բերել են այս մադակարարի հայտ են ներկայացրել, հեմի գյուղացին, եթե գին ֆիքսված չէ օրինակի համար, ո՞ն առաջինը, Սապսան թերեյդի գրած, այս Սապսան թերեյդի ազոտական պարադանութը ինչ գին է, Երկրորդը, Վահագն Վերանյան, ազոտական պարադանութը ի՞նչ գին է, որ է էժան է կամ որ տեսակից է, որ այդ մարդը կողնորոշվի։ Ասենք, դուք նշեք մադակարարին, եթե ես գնացել եմ առնելու եղբայր, ոչ գինը գիտեմ 14 ընկերությունից որ է էժան կամ դա որը թանկ, ոչ է գիտեմ որի պարադանութը ուրդեղած պարադանութն է։ Խնդրեմ, պարոն, կառավարության հաստատած ծրագիրը, բացեք կարդացեք ես իրաց հավելվածով ցուցակը։ Գին ֆիքսված կա ժողովուրդ, ես չեմ դուկեք, այդպես բան աշխարհի տակ կա, երբ հայտը կուտանք, ասենք ժողովուրդ ջան, եկել ենք պարադանութ առնելու, բայց չգիտենք ոչ գինը, եկել այստեղ հայտը տանք այդ 30 պարկը, օրինակ տապուսին, 30 պարկ ազոտական վերցրել ենք, գուկար 50,000 դրամ է մեր պարկի գինը, 50,000 դրամ է մեր պարկի գինը, 9,000 սուբսիդիա կենեք 41,000-ով ժողովուրդ ջան, այն քանի հոգի պիտի դեքից հրաժարվի։ Այդ դու երբ այդ պետություն ես, թե չեմ ճոգես, չեմ ուզել ուրիշ բառերով ասեմ, բայց պետություն ես, թե դու ստեղ ինչ, մի ադամ դանեիր ցուցակ գրեիր, օրինակ, Սապսանն է, ազոտական պարադանութն է, ծախիկը 10,000 դրամ, այդ միստե ծախիկը 11,000 դրամ, որ ես էլ ես նայ, օրինակ համար, որ էժան էր կամ որ է լավն էր, նշի որ ես ընկերությունից պիտի առնեմ։ Իսկ հրաժարվելու հնարավորություն ունի գյուղացին։ Գյուղացին կարող է չդիմի։